Բայց այսօր, սիրելիներ, եթե հավատացյալը դրա մեջ չի տեսնում իր հոգու հանգստությունը, որտեղ պէտք է գտնես։ Ուրեմն հոգու հանգստությունը Աստծո խոսքի մեջ մնալն է, Աստծո խոսքից դուրս գալը չի։ Ճանաչեք ճշմարտությունը, եւ այդ ժամանակ, որ դու մնում ես Աստծո խոսքի մեջ, այդ ջուրը դու խմում ես։ Այդ ջուրը, որ դու խմում ես, տեսնում ես, որ քո հոգին հանգստացավ, քո հոգին խաղաղվեց։ Դու փառք ես տալի, որ ոչ թե դու զրկվար, դու փրկվել ես, դու փրկությունն ես ճաշակում։ Եւ փառավորում ես հավիտենությունը, հավիտենական կյանքը, Քրիստոսին ես փառավորում։ Փառավորվի մեր հավիտենական կյանքը, որ Հիսուս Քրիստոսն է։ Սիրելիներ, դու խմում ես, խմի այդ ջրից։ Եւ այս սամարացի կինը, այս սամարացի կինը իր սափորը գցեց, սիրելիներ, ջուրը մերժեց, Հիսուսի խոսքը ընդունեց, խմեց այդ ջրից։ Եթե ինքը չխմեր, ինքը չէր գնա։ Գնաց եւ ամբողջ Սամարիան վկայեց, ասեց.